Մամուլ է գրել, որ հրապարակներ բայց բանը, պետք է ասեմ, որ հրապարակման փաստով իրավապահ մարմինները, դատախազությունը եւ ոստիկանությունը պարտավոր են ուսումնասիրություններ սկսել եւ պարզել հրապարակման մեջ նշած բոլոր հանգամանքները, եթե կլինի հանցակազմի տարի, անպայման կուղարկեն քննության, եթե ոչ, ապա կեզրափակվեն միայն ուսումնասիրություններ կատարելով, ամեն հրապարակումը առիթ է, որպեսզի վարույթ սկսվի, կսկսվի ընթացքում կպարզենք, ինչ է եղել կամ չի եղել, այդքան բան։ Իսկ ավականո անդամ Գնաբանենք, որովհետև վերաբերում են գյուղի հարցերին, ամեն գյուղացի մի վերաբերմունք ունի այդ հարցերին, եւ եթե մի գյուղացու պատկերացումները տարբերվում են մնացածից, մեծամասնությունից, բնականաբար կարող է եւ վեճ, չէ, իհարկե ոչ։ Բայց քաղաքապետը հերքել էր, համայնքի ղեկավարը հերքել էր կատարվածը։ Դրա համար գույություն իրապահ մարմին, որը որ պետք է բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ քննություն իրականացնի, հասկանանք ում հերքածը ճիշտ ու ու ոչ։ Քննարկում եղել, հա, վիճաբանություն ամենօրը լինում է, մի քիչ առաջ էլ ունեի, ամենօր ունենք։ Այո։ Հակյան Սիմոնյան հիվանդանոցն է հերա։ Չէ, չէ, դերակ չեմ, որ հիվանդանոցում Գևոր Սարգսյանը։ Այսինքն սահմանային պաշտպանությունը գյուղացիները պետք է իրականացնեն, ինչի Խնդիրը հետևյալն է, ժողովուրդ, ոնց որ լուսնիցի չածնենք, երբ որ խնդիր է լինում, պաշտպանական խնդիր է լինում, ամեն դեպքում գյուղը պետք է ունենա իր ծրագիրը, ռազմավարական ծրագիրը, պատերազմի կամ պատերազմական իրավիճակում, գյուղի բնակչության, վարքագծի կանոնները, ով ինչ պետք է անի, իհարկե գյուղն էլ է ներգրավում որոշակի պաշտպանական գործունեության մեջ, որը նաև ենթադրում է թիկունքի ապահովում եւ այլ եւ այլ։ Իմիջիալոց ասեմ, տեղ համայնքը ամենալավ պատրաստված գյուղն է իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունում, բոլոր իրաց տեղը գիտեն, որևէ բանի խնդիր չունեն, ունեն ով որ ասելա, օբյեկտիվ չի ասել, որովհետև կոնկրետ ես պատասխան եմ տալիս, որ տեղ համայնքում կա զինանոց, կա ամեն ինչ, յուրաքանչյուր տղամարդ, գյուղի տղամարդ գիտի, թե ինքը ինչ է անելու որոշակի պատերազմական իրավիճակի վախտին։ Սա նոր չի ստեղծվել, սա վերջի երկու տարվա մեջ է ստեղծվել, եւ տեղ համայնքի օրինակը պետք է վերցնեն նաեւ մյուս գյուղերը, իրականում շատ բարձր պատրաստվածության աստիճան կա տեղ համայնքի։ Ժորժ, այս նորից ասում, տեղ համայնքում զենքի խնդիր գոյություն չունի, կա, եթե կա զինանոց, եթե զինանոցում ամեն հիմա ավելի շատ մանրամասն ձեզ, ամեն զենքի վրա անուն ազգանուն, թե զենքը ումն է եւ երբ պետք է տրամադրվի, բայց այդ զենքը չի տրամադրվում խաղաղ իրավիճակներում, անիմաստ մեկնին, որ զենքը կապի մեջքին գնա, ասենք խանութ գա, նման անհրաժեշտություն չկա, բայց բոլորը զենք ունեն, ընդհանրապես զենքի խնդիր չունենք մենք այդ համայնքում, հաստատ այդ համայնքում գյուղացիների զենք բաժանված չի, գյուղացին Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, ոնց որ հենց հիմա բերեն ինձ զենք տան, բայց երբ կարիքը առաջանում է որպես սահմանամեծ գոտի, ցանկացած գյուղացի գիտի իր զենքը որտեղ է գտնվում, զինանոցի որ դարակում է գտնվում եւ վերցնելու է ինքը ուր է գնալու կանգնի, գնալու է գուցե պաշտպանի, չգիտեմ, հացի արտադրամասը, գուցե եւ այլն եւ այլն, թիկունքային ինչ աշխատանք է անելու։ Կրկնում եմ, տեղ համայնքի օրինակը պետք է վարակի չլինի նաև մի համայնքների համար։ Պարոն Սարգսյան, պատճառը պաշտպանական այսպես համակարգի հետ է կապված փոփոխությունը, ինչ որ բան է փոխվում։ Երեխաներ, այո։ Կներեք, տեղ համայնքը սահմանամերձ գոտի է, այդ ժողովուրդ շատ բան են տեսնում, շատ բան են քննարկում, վիճաբանություն էլ կլինի, քննարկում էլ կլինի, հա, բա ամեն ինչը հոտենց չեն գալիս բարև ձեզով եւ իրար միայն լավ խոսքեր ասելով հեռանում, տարաբնույթ ընկալումներ կան, տարաբնույթ հարցերի շուրջ հնարավոր է եւ վեճ լինի, վիճաբանություն լինի, բայց իհարկե այդ ամեն ինչը չպետք է անցնի սահմանները, օրենքի սահմանները չպետք է անցնի։ Պարոն Խաչիկյան, այ օրինակ հայտարարություն է տարածվել Մելիքսեթ Պողոսյանի այդ ժողովը հրավիրել, որպեսզի բնակիչները գնան մասնակցեն այն ժողովին, որտեղ քննարկվելու
է աշխարազորը գյուղի բնակիչներով փոխարինելու հարցը։ Հիմա լավ արել Մելիքսեթ Թովոշյանը, թե ոչ։ Հա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ այդ հատվածները պետք է սահմանապահ զորքերը պահեն։ Հիմա այս գյուղի բնակիչները որտեղ են գնում սահման պահելու, որ հատվածում են սահմանը պահելու, եթե պետք է օրինակ ԱԱՀ զորքերը պահեն։ Ես ձեր հարցին մի քիչ առաջ պատասխանեցի, բայց հետևյալն է իրավիճակը։ Սահմանը պաշտպանում է կամ սահմանապահ զորքը, կամ մեր զինված ուժերը։ Գյուղացին, գյուղի բնակիչը, համայնքի բնակիչը, սահման չի պաշտպանում, կամ պաշտպանում է հետևյալ կերպ. Անցնում է պայմանագրային ծառայության և մտնում է կամ սահմանապահ զորքեր, կամ զինված ուժերում իրականացնում է իր պաշտպանությունը, այնպես ինչպես կան այդպես բազմաթիվ մեր քաղաքացիներ սահմանամերձ բնակավայրից, ովքեր պայմանագրային զին ծառայող են, լավ գիտեն տեղանքը և ներգրաված են զինված ուժերում, սա մեկ, բայց սահմանապահ գյուղում քաղաքացիական հասարակությունը ամբողջությամբ պետք է պատրաստ լինի ցանկացած վիճակին, սա է խնդիրը, իրեն գիտեն որ պահին որ հրահանգ ստանալուց ինչ գործողություններ պետք է անեն։ Մենք պետք է հիշենք նաև թիկունքային աշխատանքներ կան, մենք պետք է հիշենք, որ գյուղում բազմաթիվ ենթակառուցվածքներ կան, այդ ենթակառուցվածքների պաշտպանությունը, պահպանությունը, նաև հանցագործներից հազար հարց առաջանում պատերազմի քաոսի ժամանակ։ Մեր գյուղացիները շատ լավ վարժեցված են և գիտեն այդ խնդիրին, և իրենք անընդհատ այդ վարժանքները իրականացնում են, այդ քննարկումները իրականացնում են, որպեսզի ցանկացած արտակարգ իրավիճակում իրենց անելիքները լավ կատարեն։ Ռազմական դրության ժամանակ, այո, ես էլ եմ գնալու, դուք գուցե, հա, ասեք։ Հա։ Հաջորդան ձեր գյուղում անցագետը տեղադրվել է կապված Ադրբեջանի կողմից պահանջ դրվել է, թե ոչ եւ հնարավոր է փողզիջում լինի իշխանության կողմից։ Ինչպես է անցագետը։ Դե ասում են, որ պահանջ են դնում, որ անցագետը պետք է տեղադրվի ստուգվելու համար, տեղում այդ ճանապարհի հետ կապված։ Առաջին անգամ լսում ինչ-որ անցագետերի մասին, տեղ գյուղից դեպի համապատասխան սահմանային գոտի, որտեղ որ խնդիրներ կան, այդ գոտի գնալու համար կա ոստիկանական անցակետ, ընդհանրապես անվտանգությունից ելնելով, և ոստիկանությունը մեր տարածքում ըստ անհրաժեշտության բազմաթիվ անցակետեր է դնում, կամ չի դնում, կամ պարիկային շրջիկ երթևեկությունը իրականացնում։ Ադրբեջանը ինչ գործ ունի ընդհանրապես խառնել, թե մենք որտեղ ենք անցակետ դնում կամ չեն դնում, նման բան չկա և չի կարող լինել։ Պարոն Խաչատրյան, իսկ տեղ գյուղում տվյալահաշվությունը ստեղ շատ մեղադրանք առաջացրեց ադրբեջանցի ցինտարարի Ալիև ներել է, որ պետք է, ասես ասած, այդ երկու սահմանապահների հետ վերադարձնեն, հնարավոր համաձայնությունը չիրականացրած հոդվածի առաջադրման դեպքում, մենք պահանջ ենք կատարելու, որտեղ մենք ինչ-որ հակարձակ Կարծում դեռևս նման հնարավորություն չեմ տեսնում, ինչի, որովհետև եթե տեղի ունեցել հանցագործություն, մարդասպանություն, սահմանի խախտում և այլ, դա պետք է ամբողջությամբ քնվի, որակվի, պարզաբանվի, պարզաբանման ենթակա բոլոր հանգամանքները, նոր դրանից հետո արդեն քաղաքական պրոցեսների մեջ, ասենք բանակցություններ և այլ, ամեն դեպքում հիշեք, որ մենք էլ այնտեղ գերիներ ունենք և ինչ պրոցեսներ կընթանան չեմ կարող ասել, բայց մի բան հստակ ասեմ, որ քննությունը դատախազությունում և քնչական մարմիններում չի ընդհատվելու, մինչև վերջ գնալու է և առարկը որակվելու է և այդ հանցագործը դատի է տրվելու։ Դրանից հետո ինչ խնդիրներ կլինեն, քանի տարի հետո ով որտեղ կհայտնվի, ինչ միջ պետական պայմանավորվածություններ կլինեն, դա չեմ կարող ասել, դա նաև կախված է իրավիճակից։ Բացառում եք, որ հետ վերադարձնեն, դա բացառում եք այս պահին։ Այս պահին, այո, բացառում եմ, ես կոնկրետ այն կարծիքին եմ, որ բացառում եմ, որովհետև տեղի ունեցել հանցագործություն, մարդասպանություն, ենթադրյալ դեռևս քննություն, բայց ես վստահություն ունեմ, որ այդ հանցագործությունը տեղի է ունեցել։ Դա պետք է պարզվի, գնահատական տրվի, այնպես Հայաստանի Հանրապետության օրենքներով, և այդ անձը պետք է ենթարկվի քրեական պատասխանատվություն։ Իսկ հայ գերիների հետ փոխանակական գործընթաց սկսելու հնարավորություն տեսնում եք, այդպիսի բանակցություններ կարող են սկսվել։ Ես ձեզ ասեցի, դեռևս նախաքննությունը իրականացվում և նախաքննության ընթացքում գուցե սխալվում եմ, բայց ես բացառում եմ։